Բարի ժողովուրդ ջան, մի քանի բան եմ արագ ասում, ուրեմն Գեղարքունիքի մարզի որոշ տեղամասերից արձանագրությունները ձեռքիս են եւ հիմա նայում ենք նաեւ ուրիշ տեղերում։ Հիմա տեսեք, 2102 տեղամաս։ Լուսավոր Հայաստանը ստացել է 2 ձայն, ԿՀ մուտքագրվել 0 ձայն։ 21-14 տեղամաս ստացել է 1 ձայն, ԿՀ կայքում 0 ձայն։ 21-15 տեղամաս 1 ձայն, ԿՀ կայքում 0 ձայն։ 21-17 տեղամաս 6 ձայն ենք ստացել, ԿՀ-ում 0 ձայն։ 21-24 1 ձայն, ԿՀ-ում 0 ձայն։ 21-29 տեղամաս 3 ձայն, ԿՀ-ում 0 ձայն։ 21-32 տեղամաս 4 ձայն, ԿՀ-ում 0 ձայն։ 21-33 տեղամաս 3 ձայն, ԿՀ-ում 0 ձայն։ Սրանք փոքր գյուղեր են, ժողովուրդ։ Այսինքն, այս փոքր գյուղերում 6 հոգի, 4 հոգի, մի հոգի գոնե եղել է, գնացել ընտրել է մեզ։ Ինչ է արել Նիկոլը։ ԿՀ կայքա մուտքագրե 0 ձայն։ Ինչի եմ ասում Նիկոլը, որովհետև համակարգը իշխանության է պատկանում։ Հիմա հարց, ինչի է Նիկոլը սենց կեղծել մեր տվյալները։ Ես հո չեմ պնդում, որ մենք անցողիկ ուժ ենք, անցել ենք, բայց ինքը կեղծել է։ Սա համապետական նշանակություն ունի։ 2000 տեղամասում նույն բանը արել են։ Արել է առաջինը, որ քիչ ձայն ցույց տա մեր թվի առաջ, ոնց որ հանրային հեռուստաընկերությամբ 3 տարի եթեր չի տվել, եւ երկրորդ բան ինչի է Նիկոլը սա արել, որ պետական ֆինանսավորման տակ չընկնենք։ Իրա պրոքսի ուժերը միայն պետական բյուջեից փող ստանան, այս 5 տարիներին գրասենյակ բան պահեն, որ մյուս ընտրություններին էլի խաղան։ Ժողովուրդ ջան, հազար անգամ ասել են, չէ, ես ընտրությունները կեղծեմ, թևս կկտրեմ, չգիտեմ ինչ կանեմ, ոտս կջարդեմ, բան ինչ ասես ասել է։ Փաստ, այս 0 ձայն մուտքագրելը քրեորեն հետապնդելի արարք, արձանագրություն է կեղծվել։ Արձանագրություն է կեղծվել։ Ով կդատվի, ով ինչ կլինի, այն չի, բան չի։ Հարցը հետևյալն է։ Մեզ շատ-շատ ավելի մարդ է ձայն տվել, քան այն ինչ որ մեր անվան դիմաց գրված է։ Հիմա սրանք բացահայտվում են։ Այդ թվերը կարող է ավելանան, կարող է չավելանան։ Էականն այն է, որ այս համակարգը դարել է նաև ընտրակեղծարար, որ մենք ասում ենք երրորդ ժամկետով, երբ որ մարդը ընտրությանը մասնակցում է, դառնում է ադրբեջանացնում է երկիրը, հասկանում եք, դառնում է ավտորիտար համակարգ, այսինքն կեղծել եք դուք։ Հիմա ասենք Քոչարյանը կեղծում էր ընտրությունները, Սերժը կեղծում էր, նույն սիստեմի վրա նստել ես, նույն ձևի կեղծում ես, նույն ձևի կեղծել ես։ Սա համար պետք է գլխով պատասխան տաք բոլորդ, բանը, մարզային հանձնաժողովներից մինչև կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Ու անձամբ դու, Նիկոլ, անձամբ դու։ Փաստը ձեռիս հեսա ցույց եմ տալիս։ Էս եք դուք։ Սովորական, տարական, ասենք, բան, պուճուր ընտրակեղծարարներ։ Տարածեք, ժողովուրդ ջան։